Հարգելի գործընկերներ, հասկանում եմ, որ մոտեցումների տարբերությունն է։ Պարոն Խաչատրյան, դուք աշխատել եք երկար ժամանակ գործադիրում։ Ես կարծում եմ, որ գործադիրի հետ առնչված ցանկացած մարդ պատկերացնում է ինչ աստիճանի կարևորություն է իրենից ներկայացնում աշխատավարձի պատշաճ լինելը պետական ապարատում։ Ես ձեր հետ միանշանակ համաձայն եմ եւ ձեր հետ, պարոն Ավետիսյան, որ դրուքաչափերի միասնական համակարգը խախտված է արդեն իսկ, բայց դա նոր չի։ Դա շատ վաղուց է։ Դուք ասում եք 10 տարի առաջ քաոս էր, ստեղծեցինք միասնական համակարգ, ես կարծում եմ 10 տարի առաջվանից այդ միասնական համակարգը արդեն իսկ չի գործել, որտեղ ծրարներով էին մարդիկ աշխատավարձ ստանում։ Պարոն Խաչատրյան, ներողություն եմ խնդրում, լիելույթս ավարտեմ, ես ձեզ չի ընդհատում։ Եվ այդ դրուքաչափերի խախտման արդյունքում մենք ունենք հիմա նենց մի հատ համակարգ, որ չունենք հստակ գնահատման մեխանիզմ, թե աշխատակիցը ինչ հնարավորություններ ունի եւ արդյոք այդ հնարավորությունները իր պոտենցիալին համապատասխան է օգտագործում։ Այս մեխանիզմը, որ դրվում է, եւ նաեւ հավաստագրերի եւ սերտիֆիկատների մեխանիզմը, իրանից նախատեսում է մարդկանց խթանիչ ուժ կրթություն ստանալու եւ հավելյալ մասնագիտացում ստանալու։ Ես չեմ կարծում, որ ինչպես պարոն Բադասյանը ասաց, մի սերտիֆիկացում ունեցող մասնագետը, որը որ բավականին ջանք եւ երանդ է ծախսել այդ կրթությունը ստանալու վրա, կարող է նույն կատարողականը ապահովել, ինչը որ չունեցողը։ Եվ նշված համակարգը, որ տալիս է, եթե սերտիֆիկատներ ունեք, ուրեմն կարող եք օգտվել այս հավելավճարի համակարգից, ինքնին արդեն խթանիչ համակարգ է, ոչ թե մեկին քիչ ենք տալիս, այլ հակառակը, մյուսին խթանում ենք, որ կողքինն էլ գնա այդ նույն կրթությունը ստանա։ Եվ վերջապես, հարգելի գործընկերներ, ես կարծում եմ, մենք պետք է դուրս գանք այն մտայնությունից, որ պետական աշխատակիցը պետք է լինի ինչ-որ վիզը ծուռ, գլուխը կախ, ինչ-որ աշխատակից, որ ընդհանրապես չունի գումար աշխատելու միտում, պետք է չունենա։ Ոչ, պետական աշխատանքը պետք է լինի գրավիչ, որպեսզի մենք կարողանանք նորմալ մասնագիտացում ունեցող մարդկանց ներգրավենք այս համակարգ, որը իրանից նախատեսելու է հանրության շատ ավելի լայն շերտերի համար, շատ ավելի մեծ գործեր անելու համար։ Շնորհակալություն։